Հիսուս զգուշացնում է. Ձեր արդարությունը մի գործադրեք մարդկանց առջև ի ցույց նրանց, այլապես վարձք չեք ստանա ձեր երկնավոր հորից։ Արդարության թեման Ավետարանի լեռան քարոզի նախորդ հատվածում վերաբերում է մարդկանց հանդեպ ունեցած մեր պարտականություններին։ Եվ Հիսուս որպես զգուշացում տվեց հետևյալ պատգամը. Եթե ձեր արդարությունը ավելին չլինի, քան փարիսեցիներին ու օրենսգետներինն է, դուք չեք կարող ժառանգել երկնքի արքայությունը։ Որից անմիջապես հետո Հիսուս վեցը հանգերքով այսպես բացատրում է մեր մարդկանց հանդեպ ունեցած ուղիղ հարաբերությունները ինչպես են ձևավորվում, խոսելով մի սպանիր պատվիրանի, մի շնացիր ամուսնալուծության մասին, երդվելու մասին, թշնամիներին սիրելու մասին և այլ։ Այստեղ արդեն արդարություն ասելով նկատի ունի մարդու Աստու առջև ունեցած ուղիղ հարաբերությունը, որը արտահայտվում է բարեպաշտական հոգևոր կյանքի համար երեք կարևոր առանցքային միջոցառումներով. ողորմություն, աղոտք և ծոմապահություն։ Աստծո առջև կամ Աստծո հանդեպ ունեցած պարտականություն ասելով, մենք նկատի չունենք, որ կտրված ենք մարդկանցից, որովհետև եթե դիտարկելու լինենք այս երեք բարեպաշտական միջոցառումները, կտեսնենք, որ ողորմությունը մեզ դնում է մարդու առջև, աղոտքը Աստծո առջև, ծոմապահությունը ինքներս մեր առջև։ Երբ Հիսուս խոսում է ողորմության, աղոտքի և ծոմապահության մասին, շեշտը չի դնում այս երեք միջոցառումների կարևորության կամ անհրաժեշտության վրա։ Հասկանալի է, որ սրանք կարևոր են, այլ շեշտը դնում է սրանք գործադրելու կերպի վրա։ Նախ ասեմ, որ դրվագը լեցուն է հակադրություններով, հակադիր պատկերներով։ Ողորմություն, որը արվում է մարդկանց առջև, ողորմություն, որը արվում է հոր առջև։ Ողորմություն, որը արվում է մարդկանց կողմից փառաբանվելու նպատակով, ցուցադրաբար ողորմություն, որը արվում է հոր կողմից վարձատրություն ստանալու նպատակով, ծածկաբար։ Ողորմություն անելու կերպը ներկայացված պատկերով չշեփորահարել, չթմբկահարել։ Եվ ողորմության կերպը դարձյալ ներկայացված հակադիր պատկերով, երբ աչով ողորմություն ես անում, չպետք է իմանա ձախը դրա մասին։ Եվ իրական ողորմությունը կամ ողորմության իրական դրսևորումը, ճշմարիտ քրիստոնյային բնորոշ դրսևորումը դրվում է հակադրության մեջ կեղծավորի կողմից արված ողորմությանը։ Հունարեն բառը, որից թարգմանված է գրաբարը կեղծավոր բառով,
հիպոկրիտեսն է, որը իր սկզնական իմաստով նշանակում է դերասան։ Բարոյագիտության մեջ այս բառը բացասական իմաստ է արտահայտում և ներկայացնում է այն մարդու գործելակերպը, որը իրեն ցույց է տալիս, դրսևորում է ոչ այնպես, ինչպես ինքը իրականում է։ Հետևապես կյանքը վերածում է թատրոնի։ Եվ մեր համատեքստում իր ողորմության գործողությունը փաստորեն վերածում է տեսարանի։ Եթե մենք կատարում ենք բարեպաշտական արարք, դիցուկ բարեգործություն, ողորմություն, օգնություն, որը ինքնին բարիք է, երբ վերցնում ենք պարզ արարքը, դրսևորումը, Հիսուս այստեղ մեզ հրավիրում է ուշադրություն դարձնելու արարքի դիտավորությունը։ Իդեպ մենք բազմիցս սրա մասին խոսել ենք և ես ուզում այստեղ դարձյալ շեշտադրել։ Մարդու արարքը բարոյական արժեք է ստանում այն ժամանակ, նաև ենթադրում է պատասխանատվություն, դրական կամ բացասական կտրվածքով, երբ կատարվում է ազատ կամքով և բանական վիճակով մտածված։ Դիտավորությունն է, որ արժեք է տալիս արարքին Աստծո առջև։ Հիմա եթե մենք բարիք ենք գործում, Հիսուս մեզ հրավիրում է հարց տալու։ Ողորմություն է, որ անում եք, ինչ եք կարծում, ում առջև եք անում և ինչ եք ակնկալում։ Ակնկալում եք մարդկանց փառաբանությունը, ակնկալում եք Աստծո, այսպես ասած, փոխհատուցումը, կամ որ Աստծո աչքին դա ճիշտ երևա։ Բայց կա նաև երրորդ կողմը, որտեղ տեքստի մեջ արտահայտված չէ։ Ինքներս մեր աչքը, որը երբեմն շատ ավելի վատ է, քան մարդկանց աչքին երևալը։ Մենք շատ հաճախ դրական արարք ենք կատարում, պարզապես մեր խիղճը հանգստացնելու համար։ Եվ Հիսուս ողորմության մասին ուսուցանելով, թե ինչպես պետք է արվել, շեշտադրում է, որ ողորմությունը բխում է սիրուց։ Եվ եթե կուզեք, մարդը սրանով նմանվում է նաև Աստծու, որ մարդկանց բազմիցս հայտնվել է Սուրբ գրքի էջերում լեցուն են, որպես ողորմած և գթած Աստված։ Երբ մենք դիտարկում ենք բառը, որով ներկայացվում է Աստծու այս հատկանիշը, ողորմածությունը, տեսնում ենք, որ այստեղ պատկեր կա, որը ներկայացնում է մոր որովայնը, որտեղ ձևավորվում է և հաղության ամբողջ ընթացքում աճում է փոքրիկը։ Պատկերացրեք, ինչպիսի զգացողություն ունի մայրը իր որովայնում կրող փոքրիկի հանդեպ։ Եվ այս պատկերը մեզ հուշում է, որ գթասրտությունը, կարեկցանքը, ինչ որ իմաստով ծնողական հենց այս զգացողությունն է ենթադրում։ Լսեք, մեր կյանքը վերցնենք,
Մեր կողմից արված ողորմություններն ու բարեգործությունները, որոնք ինքնին շատ շատերի կյանքում դրական փոփոխություն են բերում, երբեմն նաև մարդու կյանք են փրկում, անտարբերության որոշակի պայմաններում են արվում և չեն զսպանակվում այս սիրուց, այլ ինչպես Հիսուս ինքն էր մատնանշում, փառաբանվելու, խիղճը հանգստացնելու, առաջ գնալու նկատառումով է արվում։ Եվ մեզ քրիստոնյաներիս Նիցշեն հենց այս առումով մարտահրավեր է նետել իր հայտնի և դիպուկ խոսքով, ասելով, եթե ողորմությունները արված լինեին կարեկցանքի, գթասրտության շնորհիվ, ապա այս աշխարհի մուրացիկները վաղուց քաղցից մահացած կլինեին։ Սա մարտահրավեր։ Ի վերջո, մենք քրիստոնյա հասարակություն ենք։ Եկեղեցին համայնքն է, որտեղ յուրաքանչյուրս Քրիստոսով օղակված, կապված, շղթայված ենք մեկս մյուսի։ Եվ ինչպես Պողոս առաքյալը մարմնի օրինակն է բերում, յուրաքանչյուրի վերքը ամբողջ մարմնին պետք է ցավտա, և յուրաքանչյուրի ուրախությունը ամբողջ մարմնին պետք է բերկրանք հաղորդի։ Բայց տեսեք մեր կյանքը ինչքան անտարբեր ենք մեկս մյուսի հանդեպ։ Եվ ցավոք սրտի, նույնիսկ բարեգործություն անելու մեջ ենք անտարբերության միջավայր և մթնոլորտ ապահովում։ Վանահայրերից մեկը խոնարհության դաս տալու նպատակով իր վանականներից մեկին ուղարկում է անծանոթ մի բնակավայր մուրացկանություն անելու համար։ Հնազանդության ուխտի մեջ է, վանականը հնազանդվում, գնում մուրացկանություն է անում և երբ վերադառնում է և իր փորձառությունն է պատմում, շեշտադրում է մի երևույթ, որը իրապես իր հոգին խոցել է։ Ասում է, մարդիկ գումար տալիս էին, բայց ոչ մեկ չէր նայում իմ աչքերի մեջ։ Որովհետև աշխարհում ինչ կա թանկ, որ մարդը կարող է տալ։ Արյուն, երբ իրեն զոհաբերում է իր հայրենիքի, իր ընտանիքի, իր հավատի, հերոսանում է կյանքը տալով, և մյուսը քրտինք։ Ի վերջո, աշխարհում ինչ կա մերը չէ խոշոր աշվով, մերը մեր քրտինքն է, քրտինքի արդյունքն է։ Եվ սա է, որ մենք տալիս ենք, բաժնեկից ենք դարձնում մեր քրտինքի արդյունքում ստացված պտուղը, բաժնեկից ենք դարձնում մեկ ուրիշին, որի կարիքը արդարացիորեն նա ունի։ Բայց մի փոքր առաջ գնանք։ Այո, հեշտ է ավելի թեկուս քրտինքից փոքր բաժին հանել, օգնել մեկին իր նեղության մեջ, և շատ ավելի դժվար է անձնապես գնալ և կիսել մարդու ցավը, առավել ևս մեր տան մեջ հյուրընկալելով կիսել, որովհետև այս աշխարհում փափագելի իրականություն չէ լինել այնտեղ, որտեղ լսվում է մարդկային հոգու հառաչանք, տառապանքի ձայներ, ցավի ճիչ, և հետևապես փորձենք նաև մի փոքր լայն նայել, մանրադրամից ավելին ողորմություն, բարեգործությունը նաև մեր ժամանակի և մեր հոգևոր ուժերի կիսելը նրանց հետ, ովքեր դրա կարիքը ունեն։
մեր հերոստատիտողի մոտ, ում կնդրի մոտ բազմաթիվ հարցեր կարող են առաջանալ, ոչ թե ողորմություն, բարեգործություն անողի տեսանկյունից, այլ թե մենք ում ենք անում դա և ովքեր են մեզ մոտենում խնդրելու։ Որովհետև ի վերջո այստեղ նաև արդարության եզրաշերտը կա։ Ես այս մարգարեության մեջ մենք ունենք սրա պատասխանը և բանալին։ Գիտենք, բարեպաշտությունը հին կտակարանում մի կողմից արտահայտվում էր աղոթքով զոհաբերությամբ, մյուս կողմից արտահայտվում էր ողորմությամբ, Աստծուն Աստծուն, մարդունը մարդուն։ Բայց ես այս մարգարեության հենց առաջին գլխում խոսվում է պարպված սիրո մասին, զուտ մակերեսային արարողությունների մասին։ Եվ ասում է, ով է ձեզնից խնդրում այդ զոհաբերությունները։ Շեշտադրումը փոխելով ողորմության վրա։ Եվ ասելով, փորձեք բարիք գործել, արդարություն փնտրեք, բարիք, որը համապատասխանում է արդարությանը և բացահայտում է սրանց տարողությունը։ Փրկեք զրկվածին, օգնեք պաշտպանելու այրիների իրավունքները և որբերի իրավունքները։ Որբերը, այրիները, զրկվածները, սրանք անարդարության զոհերն են։ Եվ սրանք են արժանի օգնության, բարիք, որ պիտի անեն մարդիկ։ Եվ ոչ միայն քաղցահագեցնելով, մերկությունը ծածկելով, այլ փորձելով, որպես համայնք վերականգնելու արդարությունը։ Եվ այսպես է, որ մենք կարող ենք արդար բարոյական հասարակություն ունենալ։ Այսօր տարբեր տեսակի մենք բարեգործական միջոցառումներ ենք տեսնում։ Բայց տեսեք նպատակը, միտումը, որոնք հենց ինքնին անարդարության դուռ են բացում։ Ընտրություններից առաջ թեկնածուները դառնում են բարեգործներ, շահելու համայնքի ձայները։ Եվ ընտրվելուց հետո ոտնահարելու նույն համայնքի իրավունքները։ Եվ եթե կոպիտ ներկայացնելու ենք իրավիճակը, կեղեքման արդյունքում կուտակված միջոցների մի փոքր հատված նետել կեղեքվածին։ Սա է պատկերը բարեգործությունների, որ մենք հանդիպում ենք վերջին տարիներին մեր կյանքում։ Ի վերջո, տեսեք, թե որքան վատնում կա մեր երկրում այսօր։ Վատնում հաճույքի վրա, որտեղ մենք պարզապես միջոցները, որը համարվում է տվյալ անձինը կամ ընտանիքինը, բայց խոշոր հաշվով նաև համայնքինն է, եթե ինքը մաս է կազում այդ համայնքի, որ օդ ենք ցնդեցնում պարզապես, նայեք հրավառությունները, տարվա կտրվածքով մեր երկրում ինչ գումարի, ինչ նյութական միջոցներ են պարզապես մսխվում վարկենական հաճույք ստանալու համար։ Ընդ որում հաճույք մի փոքր խմբի և խանգարում մի հսկայական ազգաբնակության, որ ապրում են այդ տարածքում։ Տեսեք, թե ինչքան միջոցներ են մսխվում զուտ
պահուստի վրա։ Քանի այսօր ընտանիքներ 60 մեքենաներ ունեն կանգնեցրած իրենց ավտոկայանատեղիներում։ Երբեմն նույնիսկ օրերով, ամիսներով չեն օգտագործում։ Միջդեռ մեր կողքը ապրում են մարդիկ, որոնք պարզ հացի կարիք ունեն, պարզ դեղամիջոցի կարիք ունեն։ Ես դարձյալ ուզում եմ հիշել, շեշտել եւ հիշեցնել Սուրբ Բարսեղ կեսարացու միտքը, այն հագուստը, որ մենք ունենք կախած մեր զգեստապահարանում, այն հացը, որ մենք ունենք մեր մառաններում, որոնք չենք ուտելու, չենք հագնելու, դա աղքատի բաժինն է, որը մենք խլում ենք իրենից։ Շինդլերի ցուցակի այդ հրաշալի ֆիլմի վերջին հատվածը, երբ հիշում եմ, ինձ մոտ անընդհատ այդ խղճմտանքը առաջացնում է, որտեղ յուրաքանչյուրս նաև մեզ կարող ենք հարց տալ. արդյոք մենք չենք կարող ավելին անել, քան այն ինչ որ մենք անում ենք։